21-րդ հարցը մինչև անցնելը, պարոն Լոկյան, 20-րդ որոշումը նախագահան հաստատել է կառավարության եւ իրավունք ունենք հիմա 21-րդ հարցը զեկույցը լսելու։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն։ 21-րդ նախագծով Վահե Հակոբյանին Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ նշանակելու մասին կառավարության որոշման նախագիծն է։ Ուրեմն, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 2005 թվականի փոփոխություններով 88.1 հոդվածով եւ հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության նախագահի 97 թվականի մայիսի 6-ի 728 հրամանագրի 1.7-րդ կետով Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է Վահե Հակոբյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ։ Շնորհակալություն։ Հարցեր, առարկություններ կան։ Չկան։ Պարոն Հակոբյանը այստեղ է, կարող եք ծանոթանալ։ Պարոն Հակոբյան, շնորհավորում եմ ձեզ։ Ցանկանում եմ շատ էֆեկտիվ աշխատանք եւ ճիշտն ասած հույսեր են կապում, որ դուք նոր մշակույթ կբերեք ռեգիոնալ կառավարման մեջ։ Շնորհավորում ենք եւ ցանկանում ենք ամենայն հաջողություն։ Շնորհակալություն։